բոլորը տեսնում եք, որ պարոն Փարթամյանը մեզ մոտ ժյուրի է նստած։ Եվ քանի որ մեր թիմի Արմենը իդեալականանում է ձեր նմանակումը, կխնդրեմ փորձեք փոքրիկ մի հատ մրցույթ անցկացնենք, տեսնենք Արմենն է իրական պարոն Փարթամյանը, թե դուք։ Խնդրեմ։ Այսպես սկսվում է պարոն Փարթամյանի նմանակման ամենամյա մրցույթը։ Ունենք երկու մասնակից, համար մեկը և համար երկուսը։ Գեցիր, ոչ թե համար երկու, այլ համար 8-ը մեկ-8-ը, 2-4-4, 2-4-6-8-ը։ Փարի լույս։ Բրավո։ Համար 8-ը մեկ-8-ը, 2-4-4, 2-4-6-8-ը միանգամից մի բան իր հաշվի գրանցում է, ծափել։ Իսկ մենք ասնենք մեր մրցույթին, առաջին հարցը, ինչպես է սկսում պարոն Փարթամյանը իր ամեն հաղորդումը։ Փարի լույս ավանակներ։ Փարի լույս ձեր կարծիքը։ Ավելի նման է, ինպետիքով 8-4-4-6-8 ավելի նման է անում պարոն Փարթամյան, մի քիչ ավելի պարոն Փարթամյան եղեք, էլի խնդրում եմ։ Շարունակում ենք հաջորդ հարցը։ Ինչ խմիչք է սիրում պարոն Փարթամյանը։ Ուիսկի։ Ջիվաս 12։ Բրավո, 8-1-8-2-4-4-2-4-6-8-ը։ Նորից երեք միավոր արդեն ունի նա, ով են դու։ Արդ ձեզ, Ստեփան Փարթամյանի նմանակման մրցույթ է սա։ Այո, բայց ինչ եք անում ստեղ։ Ես եկել եմ մասնակցեմ։ Ուշացել եք արդեն մրցույթը։ Տնեցիք ասում են լավ եմ անում ձևերը։ Լավ փորձեք։ Ասենք հաջորդ հարցին, ձեր ձափերով գնացինք։ Հաջորդ հարցը, պարոն Փարթամյանի ամենասիրած հայհոյանքը։ Աբուշի մեկ է պիտի լաս, որ Ստեփանին ալանք պամմա հարցնես։ Իս ձեր կարծիքով ապամնակ։ Շատ ուժեղ էր ձերը։ Ավանակ։ Չէ, չեմ ամանաս, լավ եմ անում։ Նման չի, կարծում եմ… Ես տրամադրված չեմ ուղակի, կարամ… Միչի շա, ձեր… տրամադրվեք մի խսքով։ Ավանակ։ Չէ, չէ, ես պետ չիմ, ես գնացեք… Լավ, նենց է, ես երորդ տեղ ունեմ, հետո կգամ… Այո, երորդ տեղ արդեն ունենք, գնամ։ Իսկ մենք շարունակենք… Իսկ դու դիտեք պարոն Փարթամյանի կոշիկի համարը։ Համար մեկ։ Ինուգես։ Ոչ, 8-1-8-ը, 2-4-4, 2-4-6-8-ը, Փարի լույս։ 8-1-8-ը, 2-4-4-2-6-8-ը, միանշանակ առաջ է, աստուղ 4 միավոր ունի, իսկ դուք 0-ով, պարոն Փարթամյան… 0, 0. 0, ոչինչություն։ Այո, մի քիչ ավելի պարոն Փարթամյան, խնդրում եմ։ Կփորձեմ։ Մի հնարավորություն ունեք, հաջորդ հարցը, ով է ավելի նման պարոն Փարթամյանին, համարում եք ձեր կարծիքով։ Համար 8-1-8-ը, 2-4-4-ը… Համար 8-1-8-ը, 2-4-4-ը, 2-4-6-8-ը, իհարկե շատ լավ պարեց, ես չեմ տեսել ոնց ա պարում պարոն Փարթամյանը, բայց վստահ եմ, որ այս ենց ա պարում։ Ես ա վստահ եմ, որ այդպես է պարում։ Ես ալ վստահ եմ։ Պարոն Փարթամյան, շնորհակալություն, որ եկաք, կաշխատեք ձեր վրա, մյուս տարի էլ մասնակցեք, ինձ թվում է մյուս տարի կարող եք հաղթել։ Նվեր չի գա։ Նվեր, կարող եք պաչել իրան ուղղակի։ Փարի լույս, պաչե։ Շնորհակալություն պարոն Փարթամյանին։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV-ի հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva X և Y սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։